Հուսան գագաթա ժողովի հետ կապված ոչ մի երևի թե նորություն չեմ ասի, որովհետև բազմիցս նշվեց դեռ սեպտեմբերի 3-ից հետո, որ Վիլնյուսում ես նկատի ունեմ կոնկրետ ինձ, երբ հարցնում էին, ես ասում էի, որ անպայման ինչ-որ թուղթ կստորագրվի, ինչ-որ թուղթ ստորագրվեց Վիլնյուսում, այդքան է. Գիտեք, ես սոցհարցում չեմ արել, որ իմանամ քաղաքացիները ինչ էին սպասում ու արդարացավ, թե չէ։ Դա պետք է երևի թե ում հետաքրքիր է, անցկացնի այդ սոցհարցումները, կամ օրինակ պետությունը, եթե այդպիսի խնդիր կա, անի հանրահավաք, հարցը դրվի հանրահավաքում, ժողովրդի տեսակետը հայտնի։ Ես չեմ արել տենց բան, ես հիմա չեմ կարա ոչ ժողովրդի անունից, ոչ քաղաքացիների անունից որևիցե միտք արտահայտել։ Ես կարծում եմ, որ այդ որ ասում են, հա, հատկապես քաղաքական գործիչները դենց շատ բան ունեն, կամ թեկուզ շատ ժողովուրդը սա է ուզում, որ դից գիտեն ինչ ա ուզում ժողովուրդը, ինչ շատ հետաքրքիր է, էլի։ Սոցարցում կա։ Լուրջ եք ասում, ով է արել այդ սոցարցումը։ Ձեր կարծիքով ինչ է ուզում ժողովուրդը։ Ես չգիտեմ, իմ կարծիքով ես ինչ ասեմ, նոր եմ ասում։ Ես չգիտեմ, ես սոցհարցում չեմ արել։ Ես չեմ կարա օդից ասեմ ժողովուրդը սա էր ուզում կամ նա էր ուզում։ Դա պետք է երևի խնդիրը, եթե կա, ես չեմ տեսել, միգուցե կա, ես ներողություն եմ խնդրում։ Եթե կա, ես ինքս կուզենամ ծանոթանալ այդ սոցհարցման արդյունքների հետ։ Ձեր ձևակերպումը ինչ որ փաստաթուղթ է։ Գիտեք, ես մի բան կասեմ, ընդհանրապես ես կարող եմ փաստել, այսպես ասած, արդեն post-factum, հա? Տեսեք, ինչ կատարվեց Ուկրաինայում, երբ հրաժարվեցին ասոցիացիան, և ինչ եղավ Հայաստանում։ Այսինքն, եթե արդեն post-factum պարզապես անալիզ անենք, համեմատելով երկու երկրները, կարելի է ասել, որ Ուկրաինայում գոնե մի ստվար զանգված, ես էլի չեմ ասում մեծամասնությունը, բայց մի ահռելի քա զանգված ժողովրդի ուզում էր այդ ասոցիացիան համաձայնագիրը և ոտքի կանգնեց, Հայաստանում պայքարեցին ասենք մի 200 հոգի կամ 400 հոգի, այն ինչ որ ես տեսել եմ, այսքան։ Մարկուչյան, Պուտինի ասոցիացիան ժամանակ իրավաչափ է համարում ոստիկանության գործողությունները։ Գիտեք, ոստիկանության գործողությունները Պուտինի այցելության ժամանակ, իսկ ինչ էր կատարվում, ինձ համար ես Facebook-ում գրեցի, որ չէ, ինձ եթե չեմ շփոթում, News.am-ը հարցրեց, այս պատասխանեցի, որ ինչ կարծիքի եք այս բողոքի ակցիաները Պուտինի դեմ, ես ասեցի մի այսպիսի բան, որը կկրկնեմ, մի ակցիա, որտեղ ոստիկանները և լրագրողները ավելի շատ էին, քան ակցիայի մասնակիցները, ինձ համար դա արդեն ինչ-որ չափանիշ էր, հետեղ ադեկվատ, ոչ ադեկվատ գործողությունների մասին խոսել անգամ անիմաստ է։ Մեսիջները տրվեց, ես կարծում եմ, ֆոտոշարքով, եթե ֆոտոշարքը հետը ուսումնասիրեք, այնտեղ հիմնականում գնում էր տարբեր զենքզինամթերքի ֆոնի վրա նկարված բանը, մեսիջը դա գազն էր, որը մի անգամից ասվեց, որ լինելու է 189, այլ խնդիր է, թե հետո էստեղ ինչ եղավ, բայց Ռուսաստանը ֆիքսեց, որ ինքը իջեցնում է գինը և տալիս է այն գնով, որը որ կա Ռուսաստանում, թեև պարոն Բագրատյանի հետ ես համաձայն եմ, որ նշեց, որ Ռուսաստանը ինքը ներքին գին ինչ է նշանակում, չգիտի, որտեղ այնտեղ տարբեր, հա, Սիբիրում մի գին է, Մոսկվայում մի գին է, ասենք Կրասնադարում, Ստավրոպոլում մի գին է, դա էլ հասկանալի է, որովհետև ասենք տեղափոխման խնդիր կա, հա, ծախսի տեղափոխման տրանսպորտերովքի ծախսի խնդիր կա, բնականաբար, որ պետք է տարբեր լինի, որովհետև Ռուսաստանը առելի տարածք է։ Այստեղ երևի ինչ-որ միջինացված գնի մասին է, բայց դա էականը դա չի, էականը նա է, որ ֆիքսեց, որ իջացնում է գինը։ Եվ որ չի փոփոխվելու առաջիկա տարիներին։ Սա էր հիմնական մեսիջները։